Փորձելու ենք խոսել SEO-ի PPC այսպես ասած համադրությունների, հակադրությունների կամ ավելի ճիշտ կլինի ընդհանրությունների եւ տարբերությունների մասին եւ փորձելու ենք հասկանալ ու լուծել այդ վեճը, արդյոք SEO-ն է ավելի լավ թե PPC-ն, որն է վերջապես ավելի օգտակար, որն է բիզնեսի համար ավելի խելամիտ օգտագործել, ո՞ր ստրատեգիան է ավելի ճիշտ օգտագործել կամ որը երբ օգտագործել։ Այսօր փորձենք այս հարցերին պատասխանել միասին։ Շատ լավ, եկեք սկսենք։ Նախ որպեսի հատկապես նրանց համար, ում համար թեման միգուցե ավելի նոր լինի, փորձեմ շատ պարզ բացատրել առաջին օբյեկտիվ տարբերությունները։ Այսի ասելով նկատի ունենք կայքերի օրգանիկ առաջխաղացում որոնողական համակարգերի։ Այսինքն, երբ որ որոման արդյունքներում մենք տեսնում ենք օրգանիկ արդյունքներ, այսինքն այդ արդյունքները երևում են ոչ դայն պատճառով, որ դրանք գովազներ են, այլ կայքի ընդհանուր օպտիմիզացիայի մակարդակից ելնելով կայքերը այսպես ասած արժանացել են նման դիրքի։ PPC ասելով ավելի շատ նկատի ունենք վճարովի գովազդները, բայց իրականում PPC-ի ասվածը միայն Google Ads-ին չի վերաբերվում, այլ գովազդային պլատֆորմաներ կան, որոնք այս սկզբունքով աշխատում են, այսինքն PPC-ն pay per click, այսինքն գովազդի տեսակ բնույթն է բացահայտում, բայց ընդունված է PPC-ի տակ մեծ ամասամբ նկատի ունենալ Google Ads-ը, այսինքն ավելի ընդ որում Google Ads-ի հատկապես search հատվածը։ Որպեսզի ձեր համար ավելի պատկերավոր կամ ավելի պարզ լինի, այս նկարում պարզ երևում է որոման արդյունքը և որոման արդյունքի առաջին հատվածը paid և օրգանիկ։ Շատ լավ, հիմա սա տեսնենք իրականում ինչպես է աշխատում։ Օրինակ, երբ որ ես ենթադրենք փնտրում եմ, օրինակ, ինչ փնտրենք, օրինակ Հայաստանում կոմերցիոն բանալի բառեր փորձենք որոնել, օրինակ online վարկեր կամ վարկ։ Լավ, այդքան կոմերցիոն չի։ Եկեք լատինատար online վարկ։ Լավ, հիմա գովազ չեն դնում։ Եկեք փոխենք, օրինակ hotels in Yerevan։ Տեսեք, նախ Google-ի որոման արդյունքը, արդյունքի էջերը կոչվում են SERP, Search Engine Result Page։ Այսինքն այն, ինչ որ մենք տեսնում ենք որոման արդյունքում, դա որոման արդյունքի էջն է, որը մի տարբեր որոմների դեպքում կարող է մի քանի տասնյակ հազար եւ ավելի լինի։ Տվյալ դեպքում Google-ին որոման համապատասխան գտել է 1.670.000 ռելևանտ արդյունք, ցուցադրել է սրանք։ Հիմա եկեք փորձենք հասկանալ SERP-ը ինչից է բաղկացած։ Առաջի հատվածում, հատկապես կոմերցիոն որոմների դեպքում, մեծամասամբ ոչ միայն Հայաստանում, ավելի քիչ նաև Հայաստանում հիմնականում արտերտում կոմերցիոն բանալի բառերի դեպքում, այսինքն այնպիսի բանալի բառեր, որոնք շատ են որոնվում եւ ակնհայտ կոմերցիային ենթադրում, սովորաբար SERP-ում, այսինքն որոման արդյունքներում առաջին մի քանիսը, 3-4-ը դրանք գովազդներ են, ինչպես հիմա մենք տեսնում ենք ստեղ նշված add. Այնուհետև դրա դեպքում, քանի որ ես աշխատական տեղանքը ներառել եմ որոման մեջ, Google-ին առաջարկում է նաև այսպես ասած local pack հատվածը, որը Google My Business-ում գրանցված բիզնեսների edge-երն են, որոնք նույնպես ռելևանտ են տվյալ որոմանը։ Հաջորդիվ մենք տեսնում ենք արդեն օրգանական արդյունքները, այսինքն այն կայքերը, որոնք իրենց օպտիմիզացիայի շնորհիվ, իրենց ճիշտ աշխատանքի շնորհիվ հայտնվել են տվյալ դեպքում։ Իրականում ես կուզեի շատ այլ ոլորտ ցույց տալ, բայց հիմա Հայաստանում քիչ գովազդները այս առումով քիչ են, որպեսզի ձեր մոտ ավելի ակնհայտ լիներ տարբերությունը, բայց տեսեք, հիմա ինչ է ստացվում, որ օրգանիկ առումով Booking-ը հայտնվել է SERP-ում, ինչպես նաև գովազդների տեսքով։ Այստեղ շատ կարող են լինել, նույն Amazon-ը կարող է ինչ-որ բան փնտրեք եւ Amazon-ի գովազդը ձեզ բերի եւ բերի տվյալ item-ի կամ չգիտեմ, ձեր որոման արդյունքի ռելևանտ edge-ը Amazon-ից կամ այլ բիզնեսի դա կարող է վերաբերել։ Այսինքն, երբ որ բիզնեսը ներկա է եւ որոման արդյունքում երկու տեսքով
որման արդյունքներում, օրգանիկ արդյունքներում, ընդ որում օրգանիկ արդյունքներում, եթե լոկալ ինտենտ ունի որոնումը, կարող են նաև հայտնվել արդյունքներ լոկալ փակից, որ ինչպես ասացի, Google My Business-ի ում գրանցված edge-երի արդյունքներն են։ Սա որպես, այսպես ասած, overview, որպեսի շատ ուրվագծային պատկերացնենք հիմնականում իրանց օբյեկտիվ տարբերությունը, այսինքն SEO-ի և PPC-ի։ Շատ լավ, եկեք հիմա ավելի առաջ գնանք, փորձենք ավելի խորանանք ամեն մեկի մեջ ու փորձենք հասկանանք, որն ինչ առավելություն ունի։ Հաջորդ սլայդում ես սերքով դեթե տեսեք, նկարում paid-ը, այսպես ասած, ավելի շղաշով է, որպեսզի ավելի ընդգրկված լինի օրգանիկ։ Այսինքն, որ ասում ենք SEO-ի արդյունք կամ օրգանիկ ռեզուլտ, մենք նկատի ունենք որման արդյունքի վճարի գովազդների հաջողտող բլոկը, որը կոչվում է օրգանիկ ռեզուլտ։ Հիմա SEO-ի ամբողջ նպատակը օրգանիկ ռեզուլտում հայտնվելն է։ Հիմա քիչ հետո ավելի կխոսենք SEO-ի լավ եւ այսպես ասած վատ կողմերի մասին, որ ձեզ համար շատ ավելի պարզ լինի։ Ես ինքս SEO-ի մասնագետ եմ, Cloud Digital Marketing-ի իհարկե, բայց ավելի առավել ես մասնագիտացած եմ SEO-ի մեջ, իմ համար շատ ավելի հարազատ ու սիրելի SEO-ն, բայց պետք է լինել օբյեկտիվ եւ հասկանալ, պետք է հստակ պատկերացնենք, որ այս օրերում մի մարքեթինգային ուղղության վրա կենտրոնանալը բիզնեսի համար ոչ դեպքում կարող են նաև երկարաժամկետում լինի կործանալը։ Դրա համար մենք պետք է լինի բիզնեսը պետք է լինի ճկուն, մենք պետք է լինենք ճկուն, բոլոր անհրաժեշտ գործիքները, գործիքակազմը եւ ուղղություններն օգտագործել ըստ անհրաժեշտության։ Իհարկե SEO-ն շատ ամենաարդյունավետ ուղություններից է թվային մարքեթինգի, որտեղ ունի մի շարք առավելություններ։ Եկեք փորձենք խոսենք դրանց մասին։ Դե PPC-ն է բանականը, որ օրգանիկին նախորդող հատվածն է, որը մենք արդեն տեսանք, բայց եկեք հիմա խոսենք ավելի շատ հիմա տարբերությունների մասին, որպեսզի մեր թեման շատ ավելի ակնհայտ դառնա։ Եվ այստեղ մի ընդհանուրման կուզեմ նշել, որ ընդունված է նաև օգտագործել, այսպես ասած, SEM տերմինը, Search Engine Marketing, որի տակ ենթադրվում է SEO-ի և PPC-ի համադրությունը, այսինքն Search Engine Marketing-ի ենթադրվում է և բիզնեսի առաջխաղացում օրգանիկ տարբերակով և վճարովի տարբերակով։ Իհարկե, նորից եմ ասում, մասնագիտական գրականության մեջ կամ բլոգերում, ֆորումներում շատ հաճախ տերմինները, մի տերմինի տակ մի փոքր այլ բան նկատի ունեն, բայց այն ինչ որ հիմա մենք ներկայացրեցինք, դա ամենա, այսպես ասած, կլասիկ տարբերակն է։ Որպեսզի ձեր մոտ ստրուկտուրայի առումով ավելի պատկերավոր լինի, Search Engine Marketing-ը ներառում է PPC-ին, որը վճարովի արդյունքներն ու որման արդյունքներն եւ օրգանիկ արդյունքները։ Հիմա, արդյոք բիզնեսին պետք է ընդհանուր Search Engine Marketing, թե պետք է միայն PPC, թե պետք է միայն SEO, թե պետք է Search Engine Marketing plus Content Marketing, որը իհարկե շատ բարդ է առանձնացնել օրինակ SEO-ից, բայց ամեն դեպքում, թե պետք է նաեւ email marketing, պետք է video marketing եւ այլն։ Սրանք հարցերը, որոնք յուրաքանչյուր բիզնես պետք է փորձել հասկանա, բայց այսօր մենք պատկերը փոքրավել փոքրացել ենք, կենտրոնանում ենք կոնկրետ Search Engine Marketing-ի վրա ու դրա գլխավոր երկու բաղկացուցիչների վրա, որոնք են SEO-ն եւ PPC-ն։ Շատ լավ, եկեք հիմա հասկանանք SEO թե PPC-ի տարբերությունները որոնք են։ Սա բացում շատ հետաքրքիր է։ Տեսեք, տարբերությունը առաջին, ես պայմանական այսպես եմ նշել, որ SEO-ն անվճար է PPC-ին վճարով։ Ինչ նկատի ունեմ։ Տեսեք, երբ որ մենք ոչ մի տվյալ դեպքում, օրինակ, ես մի որոնում կատարեցի եւ ինձ բերեց արդյունքներ։ Հիմա այս գովազդները ենթադրում են, որ տվյալ բիզնեսները վճարել են Google-ին կամ վճարում են յուրաքանչյուր անգամ, երբ որ ես որպես օգտատեր կլիկ եմ անում այն գովազդին, որը Google-ին ցուցադրում է։ Այսինքն, հիմա երբ որ ես կլիկ արեցի, տվյալ գովազդը պետք է վճարի Google-ին։ Ու տվյալ բիզնեսը պետք է վճարի Google-ին։ Հենց այս process-ը pay per click, այսինքն վճարել յուրաքանչյուր կլիկի համար։ Սա շատ լավ է,
բայց պետք է հասկանանք, որ սա գումար արժ, այսինքն այդ քլիքը, որ ես արեցի, բիզնեսից տարավ գումար։ Հիմա, երբ որ նույն բանը, կամ տեսեք, ես այլ կայքի վրա քլիք արեցի, օրինակ հիմա քլիք անեմ Booking-ի վրա, նորից։ Booking-ը պետք է վճարի Google-ին այս քլիքի համար։ Բայց երբ որ ես քլիք եմ անում նույն Booking-ի վրա, ընդդենք այստեղ, Booking-ը չի վճարելու Google-ին։ Ինչու՞ն է տարբերությունը։ SEO-ն անվճարը։ Ինչ է նշանակում սա։ Երբ որ մենք ստեղծում ենք կայք, որը բավարարում է որնուական համակարգերի չափանիշներին, Google-ը ունի 200-ից 250 այսպես ասած ranking factor-ներ, գործոններ, որոնք ազդում են կայքի դիրքավորման վրա։ Երբ որ կայքը 100 պատճաճի օպտիմիզացված է SEO-ի դրամաբանության մեջ, ապա այն արժանանում է բարձր, նաև բարձր դիրքի, իհարկե կախված մրցակցությունից եւ այլն, բարձր դիրքի որոման արդյունքներում։ Եվ նա եւ այդ ֆորմատով կայքը անընդհատ, իհարկե եթե մյուս պայմանները դուենք ամփոփող, նորանոր քլիքերը ներգրավում։ Եվ տրադեպքում քլիքը չի ենթադրում գումար, այսինքն չի ենթադրում գումար ուղակի կերպով, բայց գումարը կարող է ենթադրել, ոչ թե կարող է վստահաբար, այսօր եւս գումարի հետ է կապված, կամ ավելի ճիշտ ռեսուրսի, ինչ նկատի ունեմ, կոնտենտ ստեղծելու ռեսուրս, կայքով տեխնիկապես օպտիմիզացնելու ռեսուրս, հղումներ ներգրավելու ռեսուրս եւ այլն։ Այսինքն, բայց սա արվում է տարբեր ժամանակներում, երկարաժամկետ եւ ուղղակի ինչ որ մի տեղ չկա, որ դու գումար վճարես եւ օրգանիկ արդյունքներում դու բարձրանաս։ Ի տարբերություն PPC-ի, որը բացառապես վճարում է, այսինքն դու վճարում ես Google-ին եւ դու այսպես ասած շրջանցում ես օրգանիկ մասը, հայտնում ես որման ամենավերին հատվածում։ Որքանով է սա այսպես ասած օգտակար, որքանով է սա արդյունավետ, ավելի ճիշտ, մենք դեռ կխոսենք, բայց ամեն դեպքում, այսպես ասած, PPC-ի միջոցով շրջանցվում է SEO-ի վրա կատարվելիք աշխատանքը, ինչպես նաև շրջանցվում են ժամանակահատվածը, որտեղ SEO-ն մի ավելի ուշ է արդյունքներ տալիս, քան PPC-ն, եւ միանգամից հայտնվում է ցանկալի ինչ-որ դիրքերում տվյալ բիզնեսը, բայց ամեն քլիքը տվյալ բիզնեսի համար արժանում է գումար։ Որքան գումար, դա իհարկե կախված է ինդուստրիայից, տվյալ բանալի բարի մրցակցությունից եւ այլն եւ այլն։ Բայց պայմանական ասած, ոլորտներ կան, որոնց մի քլիք կարող է արժանալ 1 դոլար, 5 դոլար, 5 դոլար եւ այլն։ Այսինքն, սա լրացիչ ուսումնասիրության կարիք ունի յուրաքանչյուր արշավի դեպքում։ Ամեն դեպքում, երբ որ խոսում ենք այն մասին, որ այսօր անվճար է, նկատի ունենք, որ ի տարբերություն PPC-ի, մենք չենք վճարում Google-ին կամ որևէ այլ պլատֆորմի, որովհետև մեր կայքերը հայտնվեն որոման բարձր դիրքերում, այլ մենք կատարում ենք աշխատանք, մենք վճարում ենք աշխատանքով, մենք վճարում ենք աշխատանքով եւ այսպես ասած նաեւ ժամանակով։ Շատ լավ, հաջորդ տարբերությունը այն է, որ SEO-ն երկարաժամկետ է, իսկ PPC-ն կարճաժամկետ։ Ինչ նկատի ունեմ։ Տեսեք, քանի դեռ տվյալ բիզնեսը կամ նույն Booking-ը գումար է վճարում Google-ին, նա հայտնվում է որոման արդյունքների վճարովի հատվածում այդքան ժամանակ, քանի դեռ վճարում է։ Այն օրը, որ ինքը դադարեց վճարել կամ կեմպեյնը ավարտվեց, այս բլոկը անհետանալու է, այստեղ հնարավոր է հայտնվել այլ մրցակից եւ վերջ։ Իսկ SEO-ի տրամաբանության մեջ անկախ ժամանակից, եթե հաշվի առնենք, այսպես տնտեսագիտորեն ասած, այլ հավասար պայմաններում, ենթադրենք, երբ որ մրցակցային դաշտը շատ չի փոխվել, Google-ի ալգորիթմները շատ ինչ-որ դարակազմիկ փոփոխություններ չեն ենթարկվել, ապա տվյալ edge-ը Google-ի top-երում, booking.com կայքի կմնա երկար ժամանակ։ Այսինքն, վճարովի գովազդների դեպքում կայքը հայտնվում այնքան ժամանակ, քան դեռ վճարվում է, օրգանիկ արդյունքների դեպքում կայքը մնում է բարձր դիրքերում, որքան որ կայքի վրա աշխատանք է կատարվում։ Այս տրամաբանության մեջ եւ այս տարբերությունը այսպես եմ ձևակերպել, որ SEO-ն երկարաժամկետ է, PPC-ն կարճաժամկետ։ Այսինքն, շատ կար ժամանակում հնարավոր է PPC-ի միջոցով հայտնվել top-ում, եթե նույնքան արագ է վերանալ, այսպես ասած, կամ անհետանալ, այնինչ SEO-ի դրամաբանության մեջ ժամանակը կպահանջվի, որպեսզի դու հայտնվես top-ում, բայց դու այնտեղ կմնաս երկարաժամկետ։ Շատ լավ, եւս մեկ տարբերություն, հենց
գրեթե այն նույնն է, ինչ որ ասացի վերջին մտքում, որ SEO-ն դանդաղ է, PPC-ին արագ։ Այսինքն բիզնեսներ կան, որոնք չեն կարող երկար սպասել։ Պատկերացրեք, ենթադրենք կորոնավիրուսը անցել է եւ հիմա ቱրիզմը զարթունք է ապրում, ու դու ինչ-որ բիզնես, որ ቱրիզմի ինդուստրիայում է, ինչ-որ կայք է ստեղծել կամ բիզնեսը մեկնարկել, հիմա սեզոնը մոտենում է։ Որպեսզի ինքը մարտին, ենթադրենք մարտի 15-ից տուրիստական սեզոնը բացվում է, ինքը պատրաստ լինի պոտենցիալ հաճախորդներին ներգրավելու, SEO-ի համար, եթե անկես լինենք, նա ուշացել է։ Ես միշտ ասում եմ, երբ ինձ ասում են, եթե SEO-ն պետք, ես ասում եմ 3, այսինքն միշտ ավելի շուտ, այսինքն որպեսզի նա մարտին ունենա դիտքեր, նա առնվազն սեպտեմբերին արդեն պետք է լիներ պատրաստ, առնվազն սեպտեմբերին նա պետք է աշխատեր, կամ 1 տարի առաջ, կամ մի քան, առնվազն 6 ամիս առաջ, այսինքն SEO-ն իր աշխատանքները, իր արդյունքները ցուցադրում է ավելի ուշ։ PPC-ի դեպքում, այսինքն տվյալ բիզնեսը եթե վերցնենք, որը ቱրիզմի մեջ է, եթե տվյալ բիզնեսը սպասի, որ SEO-ն աշխատան իր արդյունքները տա, ոնց որ նաև ինքը սկսել է աշխատել հիմա, ապա ինքը միգուցե բաստուկնի սեզոնը, հետևաբար նրան օգտակար կլինի բիզնեսի համար, արդյունավետ կլինի առաջնորդվել PPC-ով, այսպես ասած, այսինքն որպես առաջնային մարքեթինգային գործիք շուկայում մտնելու, շուկայում հաստատվելու, օգտագործել PPC-ին, իհարկե դրան զուգահեռ անելով SEO-ով, այդ մասին խոսենք։ Այսինքն, եթե փորձենք երրորդ տարբերությունը նորից ամփոփել, հիմնական տարբերությունը այն է, որ SEO-ն դանդաղ է, PPC-ին արագ։ Այսինքն, ստեղ դանդաղություն եւ արագությունը վերաբերվում են արդյունքներին։ Շատ լավ։ Հիմա եկեք, ես միշտ փորձում եմ, այսպես ասած, հակասություն առաջացնել ու դեռ չպատասխանել, վերջիվերջո ո՞րն է ավելի արդյունավետ։ Հիմա եկեք նայենք մի քանի վիճակագրական թեմաների, որոնք խոսում են SEO-ի օգտին։ Լսեք, top կամ ոլորման արդյունքների առաջին էջում գտնվող top 5 արդյունքները տանում են ոլորման արդյունքների edge-ի ընդհանուր կլիքերի 67 կամ 68%։ Այսինքն, օրգանական արդյունքները տանում են բոլոր կլիքերի առուզի բաժին։ Հաջորդը, մարքեթոլոգների 70%-ը SEO-ն ավելի արդյունավետ է համարում, քան PPC-ն։ Իհարկե, սա մի քիչ սուբյեկտիվ է, բայց եթե հաշվի առնենք հենց այն հանգամանքը, որ SEO-ն ավելի մատչելի է, SEO-ն ավելի երկարաժամկետ է, այս տրամբոնսը մեջ դա կարելի է հասկանալ ու այդպես է իրականում։ Մյուս վիճակագրությունը, որ խոսում է SEO-ի օգտին, որ B2B մարքեթոլոգների 57%-ը կարծում է, որ SEO-ն ավելի շատ լիդեր է գեներացնում, քան մարքեթինգային որևէ այլ ուղղություն։ Ինչու SEO-ի, այսպես ասած, ամենամեծ հմայքը ընդհանրապես ոլորման մարքեթինգի ոչ միայն SEO-ի տվյալ դեպքում է PPC-ի, բայց առավելապես SEO-ի այն է, որ պոտենցիալ հաճախորդն է գտնում բիզնեսին, ոչ թե բիզնեսն է գնում պոտենցիալ հաճախորդի մոտ։ Այսինքն պոտենցիալ հաճախորդը մտածում է ինչ-որ բառ, փորձում է այդ բառով ձևակերպել այն ինֆորմացիայի բնույթը, որ իրեն պետք է, եւ ըստ դրա գտնել ռելևանտ կամ համարժեք կայք, արդյունք։ Եվ հետեւաբար նա է գալիս, ու այս տրամբանության մեջ ի տարբերություն ենթադրենք շատ բաներային գովազդների ու ամենատարբեր գովազդների, այստեղ լիդերը ավելի տաք են։ 3 վիճակագրական թիվ, որոնք խոսում են SEO-ի որպես մարքեթինգային կամ թվային մարքեթինգի աղբյուրի օգտին։ Շատ լավ, եկեք հիմա հավասարակշռությունը պահպանենք, խոսենք PPC-ի մասին ու մի քանի թվեր բերեմ PPC-ի վերաբերյալ։ Տեսեք, իհարկե սա շատ միջինացված տվյալ է, բոլոր կեմպեյնների դեպքում չէ, սա խնդրեմ, որ դուք հստակ իմանաք, այսինքն սա, այսպես ասած, ակսիոմատիկ ճշմարտություն չէ, սա ինչ-որ միջինացված տվյալներ է ու շատ գլոբալ բազայի վրա հիմնված, որ Google-ն է անալիզարել, որ Google-ը ցույց ածված յուրաքանչյուր $1 բիզնեսին բերում է $8 շահույթ։
դա կարծում բավական խոսում թիվ է, բայց նորից եմ ասում, այստեղ շատ զգույշ է պետք լինել, այսինքն հիմա այդ օրինակ բիզնես ոլորտի ներկայացուցիչներ կան, այնպես չլինի, որ ակնկալեն, որ յուրաքանչյուր 1 դոլարը պետք է հաստատապես բերի 8 դոլար շահույթ կամ այդ հարաբերակցություն պահպանվի։ Սա շատ գլոբալ հետազոտության հիմնի վրա է, շատ պայմաններ կան, որոնք մեր երկրում կամ տվյալ ինդուստրիայում կարող է այլ է եւ այլ կերպ է աշխատում, բայց շատ գլոբալ առումով բավական խոսուն թիվ է։ Հաջորդը, համացանցից օգտվողների 90%-ը, այսպես թե այնպես տեսնում է Google գովազդներ, ուզենա տեստի կամ չուզենա տեստի, ամեն դեպքում տեստում, այսինքն համացանցից օգտվողների թիվը պատկերացնում է միլիարդավոր մարդիկ, որոնք տեսնում են Google գովազդներ, եւս մտածելու թիվ է։ Հետաքրքիր մի այսպիսի թիվ եւս, որ Google Ads-ի արդյունքները ստանում են քլիքերի 65%-ը, այն ողորման արդյունքների, որոնք պարունակում են կոմերցիոն բանալի բար, իսկ օրգանական արդյունքները ստանում են միայն 35%-ը։ Ինչի մասին է խոսքը, այսինքն երբ որ ես ակնհայտ կոմերցիոն կամ գնում ենթարկվող բանալի բարով որպես օգտատեր գրում եմ ողորման Google-ում, ես ու մյուսները, այսինքն վիճակագրությունն այդպեսին, որ 65% քլիքերը գնում ենթադրող բարերի, քլիք է անում ավելի շատ Etsy-ի վրա, քան օրգանական արդյունքների վրա։ Սա եւս թիվ, որի մասին կարելի է մտորել եւ հետեւություններ անել։ Շատ լավ, հիմա նորից հարց, SEO թե PPC կամ միգուցե SEO եւ PPC։ Հիմա խոսենք ընդհանրությունների մասին։ Առաջին ընդհանրությունը, որի մասին կուզեմ խոսել, երկուսն էլ հիմնված են բանալի բառերի օգտագործման կամ հավաքագրման սկզբունքի վրա։ Այսինքն, որ մենք սկզբում խոսեցինք search engine marketing-ի մասին, որի մեջ մտնում են եւ PPC-ն եւ SEO-ն, տվյալ դեպքում գլխավոր հիմնական գործոնը երկուսի դեպքում է բանալի բառերն, այսինքն երբ որ օգտատերը գրում է ինչ-որ բան, որում է կատարում եւ ուրեմն արդյունքում կամ տեսնում է օրգանական արդյունք կամ տեսնում է վճարովի արդյունք կամ տեսնում է կամ եւ նա է տեսնում եւ մյուսն է տեսնում, այսինքն այստեղ ընդհանրություն կա բանալի բառերի մասով։ Մյուս ընդհանրությունը այն է, որ երկուսն է միտված են կայքի այցելությանը, օգտատերին դեպի կայք ուղղորդելու, այսինքն կայքի այցելությունները մեծացնելու, ինչպես նաև կայքի այցելություն մտնելու, կայք ուղղորդելուց հետո նաև լավագույն, նախ լավագույն արդյունքը ցուցադրելու, այսինքն այդտեղ շատ կարևոր ռելևանտությունը, որը հատկապես ավելի սուր է SEO դեպքում, որ Google-ը շատ խիստ է, երբ որ դուք փնտրում եք ընդհանրապես ուղտ ձեր ցուցադրի ընձուղտ, այսինքն այս դրամաբանությունը շատ կարևոր է, որ օգտատերը տեսնի այն ինչ որ փնտրում է, իհարկե PPC-ում է սա, բայց SEO-ում շատ ավելի խիստ է սա, ու այսինքն երկուսի դեպքում էլ նպատակը նաև, որ օգտատերը ցույցան լավագույն արդյունքը, ցույցադրեն ամենահամաժեք արդյունքը եւ ապահովեն լավագույն փորձ, այսինքն այստեղ արդեն user experience-ի եւ մնացած արդեն պարամետրերի մասին է, երբ որ user-ը հայտնում է կայքում։ Բայց սա էլի այն մասն է, որտեղ SEO-ն եւ PPC-ն ունեն ընդհանրություններ։ Շատ լավ։ Եկեք հիմա նորից այս հարցը տամ, այնուամենայնիվ SEO թե PPC։ Եկեք քաղաքարտեր նորից խառնենք, տեսեք, մարքեթոլոգների 77%-ը հաջորդ 12 ամիսների ընթացքում ավելացնում է իրենց ծախսերը Google Ads-ի վրա։ Սա ինչ է նշանակում, որ պայմանականորեն ձեր մրցակից ընկերությունները ավելի շատ են ծախսելու ընթացիկ կամ հաջորդ տարում Google Ads-ի վրա, թիվ, որի մասին կարելի է մտածել։ Երկրորդ հետաքրքիր բանը, որ օգտատերերի 70-ից 80%-ը, ուշադրություն, անտեսում են վճարի արդյունքները։ Սա ինչ է նշանակում, երբ որ user-ը փնտրում է ինչ-որ մի բան, ու տեսնում է գովազդ եւ տեսնում օրգանիկ արդյունք, ըստ վիճակագրության 70-ից 80%-ը անտեսում է վճարի արդյունքները ու անցում է կատարում միայն օրգանական մասիվ, այսինքն կլիկանում օրգանական արդյունքների վրա։ Միգուցե այստեղ դուք հակասություն տեսնեք նախկինում ելված թվի վրա, օրինակ որ 65%-ը քլիքերի գնում է
Եվ ասացի, երբ որ կոմերցիոն բանալի բառեր օգտագործված PPC-ին, իսկ 35-ը միայն օրգանիկին, բայց դա հասկանալ է պետք, որ մենք տվյալ դեպքում ընդհանուր վիճակակցությանն ավերաբերում 70-80%-ը, որի մեջ մտնում է նաև կոմերցիոն, այսպես ասած, որոնումները։ Բայց հենց կոմերցիոն որոնումների մասով վիճակագրությունն այդպեսին, այսինքն իրականում հակասություն չկա։ Բայց սա այդպես է, ընդ որում սա բավական, այսպես ասած, տարածված իրականություն է, թիվ է, ու շատ ես խոսել եմ հաճախորդների հետ, մեր ուսանողների հետ, գիտակցաբար թե անգիտակցաբար, ես էլ մեկպես եղել, երբ որ շատ-շատ հեռու եմ եղել այս ամեն ինչից, միտք կլիք եմ արել օրգանիկ արդյունքների վրա, չիմանալով տարբերությունը, չիմանալով տերմինների, չգիտեմ, նշանակությունները կամ սահմանումները, բայց կա այսպիսի հետաքրքիր բան, սա հիշեք, մի կողմից ձեր մրցակիցները պլանավորում են ավելի շատ գումար ծախսել PPC վրա, քան այստեղ մի օբյեկտիվ բան էլ կա, որ բոլոր ինտերնետ, այսպես ասած, գիգանտները, Google, Facebook եւ այլն, իրենք փորձում են ճնշել օրգանիկը, որտեղ իրենց, այսպես ասած, գումար աշխատելու հատվածը հենց գովազդն է, իր ամենատարբեր դրսևորումներով, հետեւաբար Google-ը ցի դերակատարում գնալով ավելի մեծանալու է։ Չի նվազելու այս ինը, միգուցե ավելի ավելանա, բայց ես խոսում եմ կոնկրետ Google-ի մասին, որ դրա դեպքում ավելանալու է։ Այսինքն ձեր մրցակիցներն ավելի շատ են պատկերացնելու ինչ է ընդհանրապես PPC-ն, եթե օրինակ 5 տարի առաջ բիզնեսներին պետք է համոզել, որ իրենք ունենան Facebook-յան էջ, հիմա առաջի բանը նույնիսկ բիզնես բացելուց առաջ դա Facebook-յան էջ բացելն է։ Հիմա այսինքն այս միտումը կա, այսինքն բիզնեսները գալու են այդ գիտակցմանը, որ դա կարևոր է։ Մյուս դեպքում պետք է հասկանալ, որ օգտատերերի, այսինքն մեր պոտենցիալ հաճախորդների մեծ մասը ֆորմուլան արդյունքները վճարվի անտեսում է։ Հետևաբար հիմնվել միայն PPC-ի վրա միգուցե մեր համար լինի խնդրահարուց։ Այսպիսով հիմա նորից նույն հարցը. Որ ընտրել, ինչպես վարվել։ Եկեք ավելի առաջ գնանք։ Ես իրականում շատ չեմ խլի ձեր ժամանակից։ Բանաձև եմ տալիս, որը նոու-հաու չէ, բայց մենք էլ ենք եկել մեր բիզնեսի առումով, մեր հաճախորդների շփումից ելնելով, բնականաբար կարդվելու արդյունքում հետևյալին, որ մեկը մյուսին չի բացառում, մեկը գնահատել, մեկը թերագնահատել, որքանով ենթադրենք, որքան էլ որ իմ համար ավելի հարազատ է, ենթադրենք կամ ձեզ համար մի ուղղությունը, պետք է մոտենանք օբյեկտիվորեն ու բիզնես շահերից ելնելով։ Հետևաբար բանաձևը հետևյալն է, համադրել search engine marketing-ի երկու անկյունաքարերի, այսպես ասած, օգտագործումը ձեր բիզնեսի կամ ձեր բիզնես նպատակների մեջ։ Ճանապարհ 1, ինչպես դա անել, հիմա փորձենք խոսել այդ ուղիների մասին։ Լսեք, օգտագործելով SEO-ն եւ PPC-ի միաժամանակ, մենք ապահովում ենք սերքում, այսինքն ողորման արդյունքում մեր բիզնեսի ավելի լուրջ ներկայություն։ Հիմա ես նորից եմ ասում, ցավում եմ, որ այս պահին ուղղակի միտքը ուրիշ բան չի գալիս, որ կոմերցիոն դրեմ, ֆինանսականը փնտրեցինք ու չբերեց։ Ամեն դեպքում, երբ որ կոմերցիոն ինչ-որ բան եք փնտրում ու բիզնեսը ներկայացված է եւ PPC-ով եւ ներկայացված է առավել ես եթե նաեւ Google-ի բիզնեսում լինի, թվա դեպքում Booking-ը չի կարող լինել, բայց եթե խոսենք առանձին հյուրանոցի մասին, դա կլիներ, ու առանձին ներկայացված է նաեւ օրգանիկում, դա շատ հզոր ու ազդեցիկ ներկայացում է սերփում։ Այսինքն ուրեմն ասում քեջ ու օգտատիրոջ համար դա վստահության էլ, այսպես ասած, կշիռ է տվան բիզնեսին առումով կմեծացնի, ու դա փաստ է, այսինքն նույն բիզնեսը կա եւ օրգանիկում եւ սրճում։ Նույնիսկ եթե օգտատերը չգիտի դրանց ընդհանրության կամ տարբերությունների մասին, ամեն դեպքում սերփում երկու տարբեր ֆորմատներով ներկայացված լինելը կխնապատկում է ձեր հնարավորությունը տրաֆիկ ներգրավելու, ինչպես նաեւ հզորացնում է ձեր բրենդը։ Շատ լավ, հաջորդ ճանապարհը, երբ որ մենք օգտագործում ենք PPC campaign ու տեսնում ենք, թե որ կոնտենտը, որ բանալի բառերն են ավելի լավ աշխատում, որում դա ավելի արագ կարելի տեստանել ու հասկանալ, դա կարելի այդ, այսպես ասած, դատան, այդ ինֆորմացիանը փորձը կիրառել արդեն SEO-ի մեջ, այսինքն հասկանալը, որ էջերը, որ կոնտենտը, որ բովանդակությունը, բովանդակության ինչպիսի տիպը, ինչպես է աշխատում, կարելի է սա
Այսինքն այդ կարճաժամկետ փորձը ադապտացնել երկարաժամկետ նպատակների մեջ, այսինքն SEO-ի տրամաբանության մեջ։ Հաջորդ ընդհանրությունը կամ համադրությունը, որ կարելի անել, հիմա հակառակ տրամաբանության մեջ, եթե մենք կայքը անցել ենք SEO օպտիմիզացիա, ու մենք արդեն որոշակի բանալի բառերով ռենքեր ունենք, այդ բանալի բառերի բազան կարելի է օգտագործել նույն PPC campaign-ը անելու համար։ Հատկացնում եք, այսինքն, օրինակ այստեղ ճիշտ ամեն ընդհանրենք, օրինակ մենք Search Console-ով տեսնում ենք տվյալ կայքը ունի ինչ-որ ռենքեր իր համար, տվյալ մոդելի, տվյալ կայքի համար կարևոր բանալի բառերով դիսկետ։ Հիմա այս բանալի բառերով, այս բանալի բառերի, այսպես ասած, դատան կարելի է օգտագործել արդեն PPC campaign ստեղծելու մեջ, այդտեղ ես էլ ցուցադրեմ, այսինքն երբ որ մենք campaign ենք ստեղծում, keyword planner-ի միջոցով բանալի բառեր ենք ընտրում եւ այլն, ու այդեր ենք ստեղծում, այս տրամաբանության մեջ կարելի է արդեն օգտագործել օրգանիկ արդյունքներում բիզնեսի գրանցած հաջողությունները PPC-ում ու կրկնապատկել տրաֆիկը, մեծացնել կոնվերսիան։ Մի քանի, այսպես ասած, ճանապարհ, իհարկե սրանք ամենահիմնականներից են, բայց կան այլ հնարավորություններ, որոնք թույլ են տալիս այս երկուսը ոչ թե դնել իրար մեջ հակասության մեջ, ինչպես ասացի, դրանք չեն կարող իրար բացառել եւ իրական չկա հակասություն, այլ կա օպտիմալ մոտեցման, տվյալ բիզնեսի համար օպտիմալ մոտեցման խնդիր։ Ու այդ տրամաբանության մեջ մեզ պետք է ուղղակի համադրել ու հասկանալ, թե բիզնեսը, ելնելով բիզնեսի չափից, բյուջեից, սեզոնայնությունից, մրցակցության աճից, շատ այլ գործոններից, ռացիոնալ հասկանալ, որ գործողությունը երբ պետք է արվի։ Հիմա եթե փորձեմ ամփոփել, ես այսպես կամփոփեմ, որ նոր ստեղծված բիզնեսի դեպքում կարճաժամկետում PPC միջոցով նոր ստեղծված բիզնեսը կարա մտնի կամ մուտ գործի շուկա։ Զուգահեռաբար, այսինքն PPC-ին օգտագործելուց նույնիսկ առաջ, նույնիսկ կայքը ստեղծելուն զուգահեռ կամ նույնիսկ դրանից առաջ SEO-ն պետք է, հիշում եք, ես ասում եմ, որ SEO-ն միշտ ավելի շուտ է պետք զբաղվել SEO-ով, քան դեռ կայքը ստեղծված, որպեսզի կայքը ավելի ճիշտ ստեղծվի եւ օպտիմիզացիան ավելի արագ լինի, ավելի էֆեկտիվ եւ բիզնեսի համար ավելի նվազ ծախսերով։ Հիմա, երբ որ մենք արդեն SEO-ի վրա ունենք շեշտադրում, կայքը գործարկեցինք, աշխատում ենք զուգահեռ SEO-ի վրա, PPC-ն միացնում ենք, որպեսզի բաց չթողենք սեզոնը կամ դիմանանք մրցակցությանը, մուտք ապահովենք շուկա, մենք բիզնեսը շահում ենք տրամաբանության մեջ, ու երբ որ ժամանակը գալիս է, որ եթե մենք X ժամանակ հետո, 6 ամիս հետո, 1 տարի հետո մենք դադարեցնում ենք կամ թույլատրում ենք PPC-ի տեմպը, բյուջե տրամադրելով, այսպես ասած, Google-ին եւ համապատասխան դիրքեր ունենալու համար, դրան զուգահեռ աճում է արդեն մեր կայքի օրգանիկ տրաֆիկը, վճարովի զուգահեռ։ Ու գալիս է մի օպտիմալ չափ, մենք երբ որ կարող ենք ինչ-որ միգուցե ընդհանրապես կամ պայմանական ասած հրաժարվել կամ ավելի, ոնց ասացի, նվազեցնել PPC-ին, որտեղ օրգանիկը ավելի երկարաժամկետ արդյունք է տալիս։ Այսինքն, երբ որ եթե ավելի պարզացնեմ, PPC-ով բիզնես կարող է շատ արագ մտնել շուկա, SEO-ով հաստատվել եւ ժամանակ առ ժամանակ PPC-ով ավելի տեմպ տալ կամ ասես տալչոկ տալ, ռուսերեն ասած։ Դրա համար իրականում, որպես ասում, չկա ինչ-որ այդպես հակադրություն, ամբողջ խնդիրը նրա մեջ է, թե տվյալ բիզնեսը ինչ խնդիր ունի առաջ, ինչ ինդուստրիայում է, ինչ մրցակցային դաշտում է աշխատում, ինչ բյուջե ունի, ըստ դրա։ Եթե բյուջեն սահմանափակ է խոսել PPC-ի մասին, իհարկե ավելորդ է։ Եթե խոսել են մասին, որ մենք բաց ենք թողում սեզոնը, եւ ունենք 2 ամիս, 2 ամսում SEO միջոցով անել հրաշքներ, սա ևս։ Ուղղակի հենվել PPC-ի վրա, սա բիզնեսիդ անընդհատ գումար է տանելու։ Անտեսել SEO-ն, որը, այսպես ասած, անվճար մշտական տրաֆիկի աղբյուր կարող է հանդիսանալ ձեր կայքի համար, սա ևս անմտություն կլինի։ Դա համար բանաձևը հետևյալն է. միշտ կայքի օպտիմիզացիա վրա աշխատել, կգնում նույնիսկ այն փուլում, երբ որ դեռ կայքը ստեղծված չի, կամ մտահղացում, կարելի արդեն քննարկել SEO-ի առումով որոշ նրբություններ, կայքը գործակելուն պես իհարկե սկսել PPC-ի եւ մյուս արշավները, բայց շեշտադրումը չթույլացնել SEO-ի առումով, երբ որ պահակակովածները անջատվեն, SEO-ն իր արդյունքները, այսպես ասած, կոմպենսացնի այն ժամանակի չարվածները, այսպես ասած, հետագայում։
սա շատ կարևոր է ու օբյեկտիվորեն նորից եմ ասում, չի կարելի մեկը մյուս գերագնահատել, մեկը թերագնահատել։ Ամբողջ խնդիրը բիզնեսի առջև դրված մարտահրավերների, այսպես ասած, դաշտում է։ Հետևաբար, ես խորհուրդ կտամ երկուսն էլ ուսումնասիրել, երկուսն էլ կարևորել, եթե մի քիչ ավելի գնացի բիզնեսի ուղղությամբ, բայց եթե խոսենք նաև որպես մարտիկ, որոնք digital marketing-ի մեջ են, իրոք նեղ մասնագիտացումների ժամանակները գնալով անցնում են ու շատ կարևոր է, որ դու քո ոլորտում լինես լավը կատարյալ հնարավորինս առաջատարը, բայց դու պետք է լինես ունիվերսալ, դու պետք է լինես ճկուն, ու պետք է յուրացնես հարակից մյուս ոլորտները եւս, այսինքն եթե դու SMM-ով ես զբաղվում, միայն սահմանափակել SMM-ով գիտելիքները ու ասել ես digital marketing-ի մասնագետ, դա մի հատ կերպես չէ։ Նույնը PPC-ի մասով, նույնը SEO-ի։ Դրանով պետք է անթազ զարգանալ, բայց մի ոլորտում լինել հնարավոր է, այսպես ձգտել լինել կատարյալ, լավ expert, բայց մյուսները անտեսել եւս չի կարելի։ Սա իմ հորդորն է ուսանողներին, որոնք մեր մոտ են սովորել կամ այլտեղ կամ չգիտեմ, որոնք մասնակիցություն յուրացրել, այսպես ասած, նաեւ ձեզ պետք է որոշակի դիվերսիֆիկացիա։ Այսօր նախատեսել եմ խոսել այսքանի մասին, շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք, շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք, հուսով եմ օգտակար էր, ու հուսով եմ նաեւ օգտակար կլինի նրանց, ովքեր կդիտեն հետագայում։ Մի երկու բառ մեր մասին, մենք կազմակերպում ենք digital marketing-ի տարբերությունների մասով տրեյնինգներ, SEO, PPC, SMM։ Հենց այսօր միջայլոց սկսում ենք նարկվում մեր SEO դասընթացը, ունենք հաջորդիվ SMM, կլինի PPC, ու սա մշտապես մեզ մոտ կրկնվում է։ Ամենից ուղղակի ձեզ հետաքրքիր կլինի, կարող եք զանգարել նշված համարներով կամ նամակ ուղարկել եւ կարող եք միանալ մեր ընթացիկ կամ ապակա խմբերին, նույնիսկ եթե մեկ դաս կամ բացը թողվեր, մենք պատրաստ ենք անհատական մոտեցմամբ լրացնել։ Այսքանը, այս ֆորմատով մենք եւս կհանդիպենք մյուս ուրբաթ օրը, այսինքն ամսի մասը 29-ին, հա, այսինքն 29-ին կհանդիպենք, կխոսենք մի շարք հետաքրքիր SEO գործիքների մասին, որոնք յուրաքանչյուր SEO մասնագետ պետք է ունենա։ Կլինեն նորություններ, կլինեն հետաքրքիր բաներ, այնպես որ անպայման հետևեք մեր եթերներին, նոր իվենտը կստեղծվի, հետևեք, ակտիվ եղեք, գրանցեք այդ իվենտում, որպեսզի հետագայում տվյալ գործիքների մասին պրեզենտացիան ուղարկվի ձեզ, ինչպես տվյալ դեպքում էի խոստացել, որ բոլոր այն մարդիկ, որոնք գրանցվեն, սա կուղարկեմ, մոտ 2 տասնյակ մարդ արդեն գրանցվել է, կուղարկենք այս պրեզենտացիան ձեզ, ինչպես նաև հաջորդ լայվի հետո կուղարկենք արդեն տվյալ թեմայի վրա պրեզենտացիան։ Եղեք ակտիվ, խնդրեմ, որ անպայման բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, թողեք կոմենտներ եւ ակտիվացնեք ձեր մոտ notification-ը, որպեսզի առաջիններից տեղեկանաք մեր event-ների մասին, թե live-ի նկատի ունեմ, թե նաեւ նոր ավելացված տեսանյութերի մասին, ինչպես նաեւ արդեն channel-ում կարող եք գտնել հետաքրքիր նյութեր, որոնք կհարստացնեն ձեր գիտելիքները։ Մենք նախորդ շաբաթ մեկ շաբաթ շարունակ խոսում ենք SEO տրենդերի մասին, ինչ է սպասում SEO-ին 2021 թվականին, 5 տեսանյութից բաղկացած շարք կա, խորհուրդ կտամ անպայման դիտել մեր ալիքում։ Նորից շնորհակալ եմ ժամանակ տրամադրելու համար, առողջ եղեք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Առաջ